Chodźmy, Kasia, jak ten chawor się... Ten chawor po prostu na razie stanu, to jest ten zagadz. No bo rolca skończymy po karwakach technologii, ale je w innowacjonej zagadz, my wyjmy ten też ten zagadz. No i ja ten też ten zagadz, a z czuły za akcją, którą robimy zagadz. Remark, a rawa jest jako mit, ale to rawa jest europejska chawor. Zeru szadrycen kentronu klinie jest wolok. No fajnie, mam zinęli szadrycen kentron, wóćmy jedna chalarca, zinęli szadrycen kentron. Pan na chaler warczapeti, a z հարավություններից մեկ այսպես ասած հյուսիս հարավի աշխատանքներին ծանոթանալ ինչ ընթացքի մեջ է պատասխանեք լավ կպատասխանեմ բացի հարկնամ հյուս հարավի հիմա քննարկում ենք դից ու արդյունավետություն ենք գնահատում եւ քննարկում ենք նաեւ բանկերի հետ ովքեր որ ներդրումային բանկերի հետ եւ մոտակա ժամանակ ենք կհայտարարում այս միջոցառումը ինչ կտա Հայաստանում ցանկացած միջազգային միջոցառում գոնե վատագույն իմաստով ես կետ են մոտենանք, դա միջազգային հանությանը ներկայացնել է Հայաստանի ծրագրերը, որ մեծ դեր ունի Հայաստանի ճանաչման միջոցառում։ Հա, դուք ես ոլորտի բոլոր խնդիրները գիտեք, ինտերնետի հեռահաղորդակցությանը ձեզ։ Հիմա դժվարանում եմ ասել, ընթացքում ես ձեզ կպատասխանեմ, էլ կան շատ խնդիրներ, մենք ուզել ենք կաշխատենք ուցենք եւ մենք թափանցիկ կանենք ձեր համար բոլոր մեր զարգացման ուղղությունները ձեզ կնենք։ Շնորհակալություն։